3 կոնդիսոր Փովանես Մկրտիչ եկեղեցում վերջին հրաժեշտը տվեցին ռադիոհաղորդավարուհի Ճամպրոկսու ես նախագծի հեղինակ եւ վարող Արմինե Ճաղարյանին։ Հարազատները, ընկերները, գոլեկաները եւ պարզապես անծանոթ մարդիկ ներկա գտնվելով հոգեհանգստին ու հուղարկավորությանը իրենց էջերում կիսվել էին գրառումներով։ Արմինեի ընկերուհիներից մեկն, ով ներկա եղել եւ հոգեհանգստին եւ հուղարկավորությանը իր էջում գրել է. Ձյունաճերմակ աղջիկ, այսօր մեզ հետ երկինքն էլ արտասվում։ Կորստի ցավը մեծ է, մայրդ կես բուր է դարձել, ախր էլ ոչ ոք ու ոչինչ չի լրացնի քո բացը նրա կյանքում։ Այսօր եւ հավետ ես խնդրելու եմ Տիրոջը, որ ոչ մի որդի կորույս մայր չտեսնեմ իմ կյանքում։ Լույսերի մեջ մնաս, լույս աղջիկ, գրել է վերջինս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։